Հավատո՞ւմ եք խաղաղությանը եւ արդյոք Փաշինյանը կարո՞ղ է իրական խաղաղություն բերել։ Խաղաղության համար շատ բաներ կա ասելի։ Երկու տղաներ եմ, երկու ավտոմատա որ պատերազմ դուրս կգա։ Էդ չեմ կարող ասեմ, իմ խելքը դեռ չի հասնում, մեծ մարդ եմ։ Դե հələ մինչև մի ոչ մի բան չկա, հետո էլ չենք կր ասել, գարանտիա ով կար ասոր որևէ մի բանի մեջ տա։ Եթե մտքին Ալիևի եղավ հարձակում, այդ պայմանագրերը իր համար նշանակություն չունի։ Ուր ա։ Այդ տես բաներին հավատում եք։ Իրար բռնող չենք։ Մեր հայրը էն գլխից էս գլուխը այտենց մերուման ու քիր ու աղբեր բան իրար դավաճան էլ է, այտենց դավաճանությամբ էլ շարունակում։ Չէ, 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 չէ։ Չէ։ Այդքան Թրամփը ասում է 8 տեղ ես բան եմ, խաղաղություն եմ գցել։ Որտեղ է խաղաղություն։ Սիրիա խաղաղություն, Պաղեստինա խաղաղություն, Հայաստանա խաղաղություն, ինչ խաղաղություն։ Մեր ժողովուրդը պիտի ռեսի հետ ապրի, որ կարենա ապրի։ Սա խոպան են, էդն բան են անում, ստեղ ինչ կա։ Ես կարծում եմ, որ դա չլինող բան է, չի լինելու։ Ոչ, համար առաջի մուխանաթը, ասեմ, Թրամփն է, այդ Ամերիկայի պրեզիդենտ չի մար, այդ միջանցքը, ես ասեմ, մի քիչ գրագետ տղա Ռուսաստանից եկած են, մեր Ղարաբաղի այդ տարածքը բարձունքները, մեր այս Կովկասյան, Կովկասյան լեռնաշխարհը, որ կա ամենահզոր բաներն ա, լեռներն ա, որը որ ասենք ամեն բամբիոշկի տակ դիմանում ա չի փշրվում ու բարձունք ա, տես, ինչի նոյ եկավ սե իջա, որ մենք ծովից շատ ենք բարձր, չէ՞։ Մարդկությունը ստեղծեց նոր տարածվեց։ Այդ մեկ, երկրորդն է, Թրամփը եկել է միջազգային այն միջանցքը, որը համաշխարհային նշանակություն, ինքը աշխարհի առաջի բանն է, բիզնեսմենն է, վառոդը եկել է, ու մուսիկը բրախի, ու մուսի չի բրախի։ Եթե զենք պիտի տանեն մեր այդ միջանցքով, միլիոններ կուսի պիտի տան, չէ՞, ոնց է տամոժնին Վրաստան կայնացնում, այս ձև կկայնացնեն մեզ։ Սաղ Նիկոլը տվեց, պարախոդներ տվեց, սաղ էլ տվեց, ինքը ձեռները պրոստը լվաց ինքը, որ յանամ ժողովուրդ ջան, ես մաքում, ինքը մաքուր չի, ինքը սատանա է։ Ու Ալիևը, ես վախնում եմ, որ Ալիևը մի օր կայնի ասի, Գերմանիա, ասի, գիտեք ինչ կա, 5 տարի առաջ ձեր ղեկավարությունը սաղից վաճառել են, դուք խաբար չեք, որ ասում եք խաղաղ պայմաններով ձեզ մեզանով անենք, բայց տենում ենք, որ ոչ Նիկոլ Բախյան, Նիկոլն ասում, ավելի լավ է Նիկոլն ընտրի, ինքը ձգտում է, որ Նիկոլն ընտրվի, որովհետև Նիկոլը այնքան բան ա խոս տվել, այն որ լիֆտի մեջ ասում է բանավոր, ինչ բանավոր, եթե դու արդեն որը ասել էր տվեց, որը ասել էր տվեց։ Հիմի ում պիտի տա, մեզ պիտի տա, ինչ պիտի, ես չգիտեմ։ Ճամփեր մինչև բացվի լա խաղաղություն կլի, ճամփեր կբացվի նոր արդեն շուրջ բան ուրիշ հարց է ուզեն ադրբեջանցի։ Հավատացել եմ, ես շատ գիտեմ, ասում եմ պիտի լավ էլի։ Էսա էս մի քանի վաղ ասում արդեն պիտի խաղաղություն էլի։ Տենց անընդհատ ասում, էդ են ասում։ Բայց թե էլի կռիվ է սկսում, կռիվ են անում, էս են անում, են անում։ Մեր կարծիքը մենք կենա անհույս հլավոր ապրում ենք, կորենք մերցնեն։ Թող խաղաղություն լի, բան չունեմ ասելու։ Խաղաղություն լի, բայց կապիտուլյացիան դա մերը չի, մերը չէ, ամոթ ա։ Ինչ խաղաղության մասին եք խոսում։ Եկա ժողովրդին կտորեցին 15 թվից սկսած մինչև մի կտոր մենք խաղաղության մասին եք եկել դուք խոսում։ Ինչ խաղաղության մասին կարող խոսանք, որ քայլ առ քայլ հողերն ա այդը։ Քայլ առ քայլ, մնում ա մի հատ Սյունիք, էդ էլ պիտի տան։ Խոսքս հիշեք, թուրքը պիտի գա Երևան ապրի, պիտի գա Սպիտակ ապրի։ Էդ ձեզ բոլա լավ լրագրողներ եք, խոսքերս չափամոնտաժիկ հանկարծ։ Խաղաղություն կա, եթե Մասնու մեջ խաղաղություն չկա, աշխարհի մեջ խաղաղություն չի։ Մասնա խաղաղություն ստեղծում չէ։ Շատ թյուր հասկացողություն է, մի բան խաղաղություն է։ Խաղաղությունը ո՞րն է, երբ որ գլխից պատերազմի վտանգը կախված է, այդ ժամանակավոր երևի ինչ որ դադար է, երևի Ադրբեջանին ձեռնտու է, ասենք, մի բան անել է։